Դա դրագության նոր ժանր է, այսինքն անձնական բնույթի գնահատականներ տալ։ Ես խնդրում եմ հարգալից վերաբերվեք ուրեմն։ Կներեք, ձեր ներկայությամբ ես խուլիգան ասեցին, մի հատ ոստիկան հրավիրեցին։ Ով ասեց խուլիգան։ Հանձնաժողովը։ Դե կարող է խուլիգանական արարքներ նկատեն, ինչ եք վիրավորվում։ Որովհետև դուք եկաք ու ասեցիք լրագրողները։ Հիմա դրա մասին ենք խոսալու, հարգելի լրագրողներ։ Այո, նախ Հիմա էլի սկսեցիք սադրել։ Խնդրում եմ հարգելի լրագրողներ, կոռեկտության սահմանը չանցնենք, երկուստեք։ Խնդրում եմ ձևակերպել ձեր հարցադրումները։ Պետրոսյան, շատ նախատեսելի սցենարով այսօր եկավ հասավ այստեղ այս հեծի հարցը։ Ի վերջո դուք նախագծել եք նաև այս ավարտը, այս վերջաբանը եւ ինչ եք պատրաստվում անել սրանից հետո, որովհետեւ հասկանալի է, որ այդ դուք եք տիրապետում իրավիճակին, դուք եք ստանում, այսպես ասած, կոնկրետ հանձնարարականներ եւ այլն։ Տիրապետում իրավիճակին ձևակերպման համար շնորհակալ եմ, այո, ես տիրապետում եմ իրավիճակին հեծում։ Գործընթացի շրջանակում։ Գործընթացը եկաք ու սկսեցիք այս հրահանգներ քանդելու, հեծը քանդելու։ Դուք հարց եք տալիս, թե պնդում եք անում։ Խնդրում եմ մեկնաբանեք, ես հարցը սարքուն ձևակերպում։ Ձեր հարցին պատասխանում եմ ուրեմն։ Գործընթացը ինքնին շարադրված է էներգետիկայի մասին օրենքով, էներգետիկայի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքով եւ ինձ համար մասնավորապես ստանձնելով ժամանակավոր կառավարչի լիազորությունները ինձ վերապահված իրավասությունների շրջանակներում իրականացնելով մի շարք վերահսկողական, ստուգողական եւ այլ գործառույթներ հեծում մի քանի շաբաթ անց պարզ դարձավ, որ երկար տարիներ տևական շրջան հեծում տիրող իրավիճակը թաքցվելով եւ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովից եւ իրավասու վերահսկողական եւ տեսչական լիազորությունները ողջված պետական այլ մարմիններից բերել հանգեցրել այն ճգնաժամային իրավիճակին, որ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահը ստիպված էր վարույթ հարուցել վարչական հեծի նկատմամբ եւ կանխարգելիչ միջոցառում իրականացնել ժամանակավոր կառավարիչ նշանակելու միջոցով եւ իմ կանխատեսումները, որոնք ես օրեր առաջ արեցի, որ ենթադրաբար հեծը կզրկվի լիցենզիայից, դա պարզապես ժամանակավոր կառավարչի լիազորությունների շրջանակներում իրականացված բացահայտումների, ստուգումների եւ այն բազմահատորանոց փաստաթղթավորման արդյունք էր, որ ես տիրապետում եմ, բևիրավասում եմ այդպիսի ենթադրություններ անել։ Ամենակոռեկտ հարցը ով ձևակերպի, պատասխանը իր հարցին շարունակեք։ Ուղղորդման մասով ասեմ, որ որևէ ուղղորդում այդտեղ չկա, ես հանձնաժողովի նախագահի նշանակման պաշտոնյա եմ, ես չեմ կարող ինձ նշանակողին ուղղորդել, հարգելիներ։ Դուք էներգետիկայի մասին օրենքի փոփոխությունների հետ նախագիծը մեջ բերեցիք, բայց դա հակասահմանադրական են համարում։ Հենց ի սկզբանե գործընթացները դուք սխալ տեղեկացված եք կամ խեղաթյուրում եք գիտակցված փաստերը, հարգելիս։ Սահմանադրական դատարանի վարույթում գործը լսվելու է դեկտեմբերի 16-ին։ Քանի դեռ սահմանադրական դատարանը չունի կայացած վճիռ, որևէ մեկ իրավունք չունի ասելու սահմանադրական այս գործընթացը։ Սպասեք սահմանադրական դատարանի վճռին։ Ներողություն բայց նաև կառհամարել միջազգային դատարանի որոշում եք առհամարել։ Դատարանը փաստորեն դες փաստի առանց չեք ունեցել։ Դուք առհամարել եք անգամ միջազգային դատարանի որոշումը։ Այդ հարցերի հասցեատերը ես չեմ, գործադիր իշխանությունն է եւ ՀՑԿՀ-ն։ Այդ հարցերին ես կարող եմ անձնական գնահատական տամ, որը ձեր կմնամ հիմա։ Չէ, անձնական գնահատական չեմ տա։ Ժորժան, բայց այս գործընթացը ունի մի շարք կողմեր, վերջապես հանձնաժողով անդամներ, օպոնենտ կողմը, լավագույն փաստաբանները հանրապետության իմ գնահատմամբ, ամենահետաքրքիր մարդը ես եմ, որ բոլորդ ինձ եք Լիպարի Դրմեյանը միջազգային դատարանի որոշման հետ կապված հստակ ներկայացրել էր, թե ինչպիսի ընթացք պիտի լինի եւ դրանից հետո ինքը զրկվեց աշխատանքից։ Հիմա դուք ուզում եք մեզ համոզել, որ այս ամբողջ գործընթացը մի վարքյան, դուք ուզում եք մեզ համոզել, որ այս ամբողջ գործընթացը օրենքի շրջանակում է։
Ես վստահ եմ, որ օրենքի շրջանակում է, ես համոզված եմ, որ օրենքի շրջանակում է, քանի դեռ Սահմանադրական դատարանը հակառակը չի վճռել։ Իսկ լիպարի դրմը Գործող օրենքի շրջանակում է բացառի ճշտությամբ գործընթացը։ Գնում է գործող օրենքների շրջանակներում։ Հիմա երկխոսյանը վերացում ան Պարոն Պետրոսյան, ասում եք բացահայտել եք ձեր այս պաշտոնավարման ընթացքում տարիներ շարունակ եղած խախտումներ եւ ինչ-որ փաթեթներ եք կազմել։ 7 տարի իշխանության եք եղել, կա անկախ հանձնաժողով, որ 7 տարի գործել է, որի անդամները նաեւ ազգային ժողովում ներկայացնում են իրենց Եվ դուք էլ եղել եք վերահսկողական ծառայության պետը։ Այո, դուք էլ ունեցել եք մի պաշտոն եւ ամենամեծ Շատ լավ հարցեր եք տալի, հիմա ես իրազեկեմ։ Որևէ անգամ չի հնչել մի հայտարարություն, մի բացահայտում, որը նաև կհիմնավորեր, որ այսօր ձեր խոսքը ձեր ասածները չդրվեն կասկածի տակ։ Շնորհակալություն կառուցողական հարցի համար։ Պետական վերահսկողական ծառայությունը լիազորված է վարչապետի վերահսկողական լիազորությունը իրացնել գործադիր իշխանության մարմինների եւ ենթակա հիմնարկների նկատմամբ։ ՊՎՑ լիազորությունների մեջ չի մտնում, թողեք հարց պատասխանեք ուզում իմանալ։ ՊՎՑ լիազորությունների մեջ չի մտնում օրենքի ուժով սահմանադրությամբ ձևավորված ինքնավար մարմինների որևէ տեսակի վերահսկողություն։ Այդ մասով դա։ Հաջորդիվ նախորդ շրջափուլի գործունեության համար թիվ 1 պատասխանատու անձը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախորդ նախագահը երկրորդ շրջանի ընտրության հենց սկզբից լքեց իր պաշտոնը։ Ես կարծում եմ դա եւս ահազանգ էր, նաեւ ցուցիչ էր, որ ՀՑԿՀ-ն տևական ժամանակ ցուցաբերել է անգործություն։ Բայց բերվեցի մարդ, որը կապ ուներ ունի նաև։ Հիմա ես շատ լուրջ հայտարարություն եմ անում, դուք էլ արժեզրկում եք իմ արած հայտ։ Թողեք հիմնավորեմ իմ հայտարարությունը։ Ներողություն, Սոկանի նշանակումներ ցուցիչ, որ սպասում են նման գործընթացներ։ Փաստաբանն եք նախորդ հազում։ Դե հիմա Մեսրոպյանի շկապում ասացեք, ասում նախորդ շրջանի նախագահը։ Ձեր իշխանության օրոք մարզպետի պաշտոն է զբաղեցրել։ Այսինքն ձեզ հետ համագործակցած մարդ է բերվում դրվում, դա ցուցիչ չէ, բայց Բաղրամյանի հերացումը ցուցիչ է։ Բայց որևէ օրենսդրական արգելք չկա մեզ հետ համագործակցած մարդը, ով այդ պահին վայր է դնում իր կուսակցական պատկանելիության մանդատը, կամ սառեցնում է իր հայացքները սառեցվում էին կամ սառեցվել են։ Մի րոպե առաջ վայրը դնում։ Ժորժ ջան, լուրջ ես խնդրում եմ ամբողջ հանրությունը մեզ նայում է լուրջ հարցեր տվեք, ասեք գնահատական եք տալի։ Ներողություն, բայց շատ լուրջ հարց է, այն առողջ։ Լուրջ հարց տվեք հիմա։ լուրջ եք համարում, հա։ Սա անլուրջ է, բա ինչ եք լուսաբանում որ անլուրջ է։ Ժորժ ջան, եթե անլուրջ process-ը գնացեք ձեր գործերը գնացեք պարլամենտում բյուջեն եք քննարկում։ Ինչ եք եկել ՀՑԿ-ը։ Դուք ասում եք անգործության է մատնված եղել։ Հանցագործության մասին հաղորդում եք նաև։ Պարոն Պետրոսյան։ Ես հորդորեց։ Ձեր հարցի երրորդ մասը իջեցրեք էլի։ Պարոն Պետրոսյան։ Ո՞վ մեն ակնհայտական դա հնչում է։ Շողի ջան, ո՞նց է։ Պարոն Պետրոսյան, ի վերջո դուք ասում եք կոծկվել է, ես իմ գործընկերուհուն շարունակեմ։ Եթե կոծկվել է հանցավոր ձևով, հանցավոր նպատակով, այն մարդիկ, ովքեր պատասխանատվություն են կրել ձեր կարծիքով այդ կոծկելու համար, նրանք պատասխանատվության ենթարկվել են, դուք ասում եք հեռացավ Գարեգին։ Չվերջապես լավ հարց տվեցիք, ասեմ ձեզ, այս պահին հակակոռուպցիոն կոմիտեում եւ քննչական կոմիտեում նախաձեռնված են 1.5 տասնյակից ավելի քրեական վարույթներ, որտեղ քննվում են բոլոր այն փաստերը եւ կտրվեն այդ փաստերին քրեաիրավական գնահատականներ, որոնց մասին ես քիչ առաջ մատնանշեցի։ Իսկ ինչու իրավապահները սկսեցին այդ վարույթները եւ այդ ամբողջ process-ը նախաձեռնել հենց այն փուլում, երբ որ Սամվել Կարապետյանը արեց այդ իր կարճ հայտարարությունը։ Գուցե այդ հարցը տակ իրավապահներին հարգելի գործ։ Չէ, դուք դրանից հետո են ընթացք տրվել։ Ասեմ ինչու, ասեմ։ Արվել են հենց այդ հարցից հետո։ Սպառիչ պատասխանեմ ձեր հարցին, որովհետեւ նախքին ղեկավարները հետցի եւ կառավարիչները գուցե հակված չեն եղել, այսպես ասած, իրենց ներքին խոհանոցը հասու դարձնել իրապահ մարմիններին եւ բոլոր խախտումները, արերևույթ իրավախախտումները պարզապես որևէ կերպ թաքցվել ու քողարկվել են հետում։ Որին մեղադրում եք կոծկումների համար, իր հետ հանդիպում եք։ Ես չեմ մեղադրում, ես ասում եմ դա իմ քաղաքական գնահատականն էր։ Դա ինչու չէր այդ դեպքում ընթացք տրվում իրավական, դրան ինչու իրավական ընթացք չկա։ Պաշտոնեական անգործության մասին չէ խոսքը։ Ասեք նախկին նախագահային հանձնաժողովի, ասում եք կոծկել է եւ այլն։ Ես այդպեսի բան չասեցի։ Շորժ ջան, ձևակերպումները ես ամեն բար ճիշտ տեղում օգտագործում, ճիշտ ձևավորել։
ձևակերպեք։ Վարկանիշային ընկերությունը նաև բարձր վարկանիշ էր, հա, տվել այդ առումով ինչ կարող եք ասել, ըստ էության ավելի բարձր էր, քան անգամ պետության։ Շնորհակալ եմ լավ հարցի համար։ Հիմա պատասխանեմ այդ հարցին եւս սիրով, անհասկանալի է մնում մինչ օրս, թե մեր պետության միջազգային վարկանիշից ինչպես են բարձր վարկանիշ տվել մեր պետությունում գործող մասնավոր ընկերության։ Ինձ համար է այդ հարցը։ Կառավարման համակարգի համար։ Կառավարման համակարգի համար մոտից կառավարման որակի համար տվել էր ավելի լավ են կառավարում, քան պետության ներկայացուցիչները պետությունը հավանաբար ինքն է ասել ոսկել վերջին Հիմա հավանաբար ասում եք հավանաբար։ Հիմա ես ասում եմ իմ տարակուսանքն եմ հայտնում, թե ինչպես էր Moody's-ը պետության վարկանիշից մեկ միավոր ավել վարկանիշ տվել նույն պետության օրենսդրությամբ, այդ թվում պետության կարգավորների ներքո գտնվող եւ պետական մարմնի կողմից լիցենզավորվող մարմնին մի միավոր ավել տվել։ Բայց այդ միավորը հանելով եկավ ընկավ իր տեղը նորմալ է։ Հեծը մեր պետության հավասար ռեյտինգային միավորն է, սա ինչը առողջ է։ Ստացվում է, որ բոլորը ստացվում է, որ հարց եք ստանում Սամվել Կարապետյանի 5 միլիոն հաշվին, ասեք չեք ամաչում ընդհանրապես։ Ես թե ինչքան աշխատավարձ եմ ստանում, դա իմ անձնական գործն է։ Ժորժ ջան, խնդրում եմ մի անջատեք, մարդիկ իմանան թե հոսանքազրկում ունենք, բայց հոսանքազրկում չունենք 30%-ով հոսանքազրկումների վիճակագրությունը նվազել է մեր երկրում այլևս։ 5.2 միլիոն աշխատավարձ եք ստանում Սամվել Կարապետյանի հաշվին, պարոն Ասեմ, Պետրոսյան։ մենք վերացնում այստեղ հարց կա, ժողովուրդ ջան, հարցը։ տեխնիկական խնդիրներ ենք վերացրել եւ նաեւ հերթապահություն ենք պատշաճ իրականացնում։ Ձեր հարցին կպատասխանեմ սիրով։ Ասեմ ձեզ, թե ինչքան եմ աշխատավարձը, ես պաշտոնատար հայտարարատու անձ եմ, իմ հայտարարագրում կտեսնեք անշուշտ, բայց ես ձեր հարցինի պատասխան կարող եմ ասել։ Ես եւ իմ նշանակած թիմը կամովին հրաժարվել ենք այն միլիոնավոր ու տասնյակ միլիոնավոր դրամ պարգևավճարներից, որոնք ստացել են այս որոշումը վիճարկող եւ ազատված պաշտոնյաները։ Այդ հարցերը մի անգամ ինչի չեք ինձ ուղղում, որ մենակ ինձ եք ուղղում։ Սամվել Կարապետյանի հաշվին 5 միլիոն։ Այդքան չի վստահաբար։ Լավ, բայց Անձնական հարցեր, եկեք անձնական իմ իրավունքները չպատասխան ձեր այդ հարցին, հաջորդ հարցը։ Չեք ամաչում, ասում եք, չէր ամաչում։ Մեր ջան, ասեն չէր հարցը։ Իր հաշվին սնվում է, Ժորժ, բա 4 հոգի զուգահեռ հարց եք տալ, ես բոլոր այդ հարցերը չեմ կարող։ հարցը մի վարքյան թողավորեն Սամվել Կարապետյանի հաշվին դուք այդ աշխատավարձը ստանում եք միլիոնները։ Ասում են չեք ամաչում ստեղծված այս գործընթացի համար։ Բարոյական է իմ հարցը։ Հասկանում եք, դուք իրավական հարցություն եք տալիս։ Կարդալ ես գործընթացում ինձ։ Ներողություն։ Ես պարոն Կարապետյանին, ես պարոն Կարապետյանների ընտանիքի համար բավականին մեծ շնորհակալ գործ եմ արել 3 ամիսներին, 3.5 հարգելի գործընկերներ։ Հիմա հիմնավորեմ ասածս։ Ես եթե ոչ միլիարդավոր, ապա հարյուրավոր միլիոն դրամների խնայողություններ գնման գործընթացների արդյունքում ներդրումային ծրագրի իրականացման մատակարարումների գործընթացների թափանցիկությունն ապահովել արդյունքում, ինչպես նաև միջին ու վերին օղակներում առկա ստվերային շրջանառության դեմ պայքարելով ահռելի խնայողություն են արել, որոնք վերջնարդյունքում դառնալու են շահույթ եւ դրա շահույթը հարկը վճարելով Կարապետյանների ընտանիքը դիվիդենդ է հանելու ընկերությունից։ Վերջնարդյունքում։ Ես ես կարող եմ հաշվարկով ներկայացնեմ։ շնորհակալություն հայտնել եք Սամվել Կարապետյանին ձեզ X գումար աշխատավարձ։ Պարոն Մակրյան, ձեր հարցը կոռեկտ չի, շարունակեք։ Պետրոսյան, մերողություն մի վարքյան երեխեք։ Դուք ասացիք, որ նախին նախագահ Հարգեք ձեր գործընկերուն։ Շարունակեք ձեր հարցը։ Չեք պատասխանում։ պատասխանեք եք։ Գործընկերս Դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եք։ Օրենքը վեր է, չէ՞ բոլորիցս։ Ես օրենքի ուժով եմ իրացնում իմ լիազորությունները։ Ձեր հարցի պատասխանը ստացեք։ Բարոյականության դասեր մի տեղ գորանցնեք բարոյական դաշտ։ Պարոն Պետրոսյան, դուք ասում եք, որ Ինչ հարց։ Հասիվ այնքան հարցեր կար մեր երկրում, հազիվ 7 տարի անց հասանք հեծի հարցին, Ժորժ ջան, պատասխանեմ։ Բայց ինչ վիճակում եք։ Չեմ կարող կանխատեսումներ անել։ Պետրոսյան, դուք բավական Հիմա արժե զրկում եք հարցերը, խնդրում լուրջ հարցեր։ ծայրակշիռ հայտարարություն արեցիք նախկին նախագահի վերաբերյալ, նշելով, որ անգործության է ըստ էության մատնված եղել։ Անգործության է մատնված եղել, բայց քիչ առաջ այն մարդը, որը ձեզ նշանակել է ժամանակավոր կառավարիչ, Տաշիր ընկերությունների խումբը միջնորդություն ներկայացրեց բավականին ծավալուն եւ հիմա սրա վերաբերյալ եւ դուք ասացիք, որ ինքը դադարեցրել է իր անդամակցությունը քաղաքացիական պայմանագրին։ Մեկ օրվա ընթացքում դադարեց նաեւ նրա քաղաքական հայացքները, կապերը։
Հիմա դուք լրագրողը որպես պարտավոր եք անաչառ օբյեկտիվ տեղեկատվություն փոխանցել, բայց դուք ներքուստ կունենաք ձեր քաղաքական հակումները ու ազատ եք այդ համոզմունքների եւ հակումների մեջ ինչպես սահմանադրությամբ է երաշխավորած ձեր մտքի խղճի ազատությունը մեր երկրում ինչ կապ ունի քաղաքականապես ում է հակված անձը իր լիազորությունը իրացնելիս քաղաքական հայացքները եթե չի դրսևորում եւ քաղաքական նախապատություններով չի շարժում լրագրողը 4-րդ իշխանության մասը հարգելիս ես որևէ քաղաքական հայացքներ չունեմ եւ որևէ պաշտպանի պետական ես ցավում եմ մեր լրագրության վիճակի մասին մեր երկրում ցավում եմ Կառավարության ձեր ստեղծած երկրի համար ցավացեք ու ձեր ներողություն կան մտահոգություններ, որ հեծը ներողություն կան մտահոգություններ։ Դուք հիմա ինչ հայտարարություններ եք ձեզնից պատվար ես որևէ մեկին չվիրավորեցի ասել իմ խոսքերը որը մեկին ես ասեցի Մի վարքյան ես ասեցի Մի վարքյան կան կարծիքներ եւ մտահոգություններ, որ հեծը կարող է հայտնվել ադրբեջանցի կամ թուրք ներդրողների ձեռքին։ Հիմա ով է հայտարարել այդպիսի մտահոգություններ Ղազինյանը քիչ առաջ ասեց։ Մի վարքյան Սուզի ջան հարցը տալիս եղել են Թուրքիա եւ արկած կա որ թուրքական ընկերությանը կարող է պատկանել այս ընկերությունը Ձեզանից շատ-շատերը տարբեր երկրներում են եղել վարկած կա որ դուք ֆինանսավորում եք այդ երկրներից կարող եմ տես պնդում անեմ ես չեմ կարող չէ պնդում անեմ թե հիմա ձեր նշած անձը ինչ պնդումներ ան իր պնդումների մասով են հարցադրում արեք ինչ եք չի հետաքրքրում ՀՑԿ-ի ներկայացուցչական կազմով ինչու է եղել Թուրքիայում ում հետ է հանդիպել արդյոք այդ հանդիպումը կարող է կապ ունենալ հեծում ներդրումներ անելու հետ դա ձեզ չի հետաքրքրում որովհետև խոսվում էր ազգայնացման մասին հիմա ոնց որ հետաքրքրումներ կան թրքացման դա ինձ այնքանով է հետաքրքրում որքանով ինձ հետաքրքիր չէ թե դուք որ ուժի կենտրոնից եք այդ պատիրած հարցերը ձևակերպում ժողովուրդ ջան ինչա նշանակում ՀՑԿ-հն թրքացման եւ այլն ասեք դա ինչ արտահայտություն որտեղ գործողությունները Թուրքիայից են պատվիրված ես հայտարարություն դուք կոռուպցիան սահմանացնում դուք եք անցնում ռազմավարական նշանակություն ունի թե ում ձեռքում կլինի Ժորժան ռազմավարական օբյեկտի հետակա ճակատագիրը բացառապես կանխորոշվելու է ՀՑԿ-ը ընդունած այսօրվա կամ գուցե հետաձգված մինչև ամսի 18-ը մաքսիմում որոշման բովանդակությունից ՀՑԿ-հն է այն լիազոր մարմինն ու սահմանադրական ինստիտուտը, որը պետք է կանխորոշի թե ով որ երկիրում հետ գնաց, դա որևէ ազդեցություն, որևէ բան չի նշանակում, մասնավորապես ինձ համար։ Կարող եք երդվել, որ Թուրքիայի եւ Ադրբեջանից ներդրումներ չեն լինելու հետում, կարող եք երդվել։ Դա մեր հազար ժուրնալիստիկա, դուք ինչ մասնակցություն եք։ Չէ, ուզում եմ որ Ժուրնալիստիկայում երդվելու ինստիտուտ կա, ասենք։ Ուզում եմ որ ձեր խոսքը, որովհետեւ կառավարությունը Հարց ունես մի ջան։ Լավ, թողեք ես իմ։ Ես թողեք Ժորժան իրավունք ունեմ։ Դրա համար եմ ասում։ Կարևոր հարցի Ադրբեջանի եւ Թուրքիայի պատրաստվում եք տալ մեր համար կարևոր Ես տվող կամ վերցնող չեմ հեծը, հարգելիս թարգեք ես սադրում։ Այդ գործընթացի նպաստով այդ գործընթացի մեջտեղում է։ Պարոն Պետրոսյան, սրանից հետո ինչ ա լինելու։ Դուք տեղյակ եք։ Ինչ ա լինելու։ Այս process-ից Մեծ շոկանին հարցը ինչ է։ Դուք տեղյակ չեք։ Դուք տեղյակ չեք։ Թողեք նստել իմ տեղի ես։